Միջև Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցությունը մենք ունենք միայն մեկ ընթացակարգ, այսինքն երբ որ դեղը հասնում էր Հայաստանի սահման, մեր հայտատունները տեղեկացնում էին դա, մենք ընդհանուր մաքսային մարմինների հետ ունենք մեկ ընդհանուր պատուհան սկզբունքը, այսինքն տվյալները մուտք են արվում համապատասխան համակարգչային ծրագիր, և մենք տեղեկանում ենք, որ որոշակի խմբականակ, որոշակի երկրից արդեն հասել է Հայաստանի մաքսային կետեր։ Եվ մեր մասնագետները հաջորդ օրվանից կազմակերպում են այդ տեղի նմուշարումը անմիջապես մաքսային պահեսներում։ Կատարվում է 100%-անոց նմուշարում, այսինքն բոլոր տեղերից օրինակներ վերցվում են և տեղափոխվում են կենտրոն, որտեղ մենք ունենք այստեղ ներմուծման բաժին, որի փորձագետները կատարում են յուրաքանչյուր փաթեթի նույնականացում գրանցված տեղերի հետ և ստուգում են ուղեկցող փաստաթղթերի հետ այդ նմուշների համապատասխանությունը։ Ձեռբերման աղբյուրների օրինականությունը, ով է մատակարարը, ինչպիսի իրավասություններ ունի և այլն։ Որից հետո, եթե անհրաժեշտություն կա, այսինքն նաև ընդրողաբար կատարվում է լաբորատոր փորձակնություն, և այդ փաստաթղթային ու լաբորատոր փորձակնությունների հիման վրա մենք պատրաստում ենք փորձագիտական եզրակացություն, և դրա հիման վրա առողջապահության նախարարությունում յուրաքանչյուր խմբականակի համար տրամադրվում է ներմուծման հավաստագիր։ Իսկ Եվրասիական տնտեսական միության Հայաստանի անդամակցելուց հետո արդեն այդ անդամ երկրներից, այսինքն Ռուսաստանից, Ղազախստանից, Ղրղստանից և Բելարուսից տեղերի անմիջական ներկրման ժամանակ տեղը տեղափոխվում է, որտեղ այստեղ արդեն մաքսային սահմանում դրանք չեն կանգնում, նրանք անմիջապես տեղափոխվում են ներմուծողի պահեստ, և մնացած գործողությունները կրկնվում են, այսինքն մեր մասնագետները ուղղակի նմուշարումը կատարում են ներմուծողի պահեստում, նորից նմուշները ենթարկվում են նույն գործողություններին, այս դեպքում արդեն տրվում է համապատասխանության հավաստագիր, որտեղ առաջի դեպքում տրվում էր ներմուծման հավաստագիր, քանի որ մաքսաձերծումը կատարվում էր այդ հավաստագրի հիման վրա, բայց քանի որ հիմա մաքսաձերծում չի կատարվում, ուղղակի տրամադրվում է համապատասխանության հավաստագիր, որի առկայության դեպքում միայն կարող է ներմուծողը իրացնել տվյալ տեղը, այսինքն երկու դեպքում էլ կարևոր այն է, որ առողջապահության նախարարությունը տրամադրում է թույլտվություն, հիմք ընդունելով այն հանգամանքը, որ ներմուծվող տեղերը համապատասխանում են Հայաստանում Հանրապետությունում գրանցված տեղերին։ Եթե կա որևէ անհամապատասխանություն, ապա դա անպայման պետք է ճշտվի մատակարար կազմակերպության հետ, այսինքն եթե դա գրանցման հավաստագրի իրավատերն են, ապա պետք է մեկնաբանի ինչ փոփոխություններ են տեղի ունեցել տեղի հետ, դրանք իր կողմից են կատարվել թե ոչ, և այդ ցանկացած փոփոխության մասին պետք է ստանալ հիմնավորումներ, որ հավաստիանանք, որ այդ փոփոխությունը կատարվել է կոնկրետ արտադրողի կողմից, և մենք գործ չունենք, ասենք, որևէ կեղծիքի, չէ, կամ անօրինական շրջանառվող աշխատանքի։ Ընդրողաբար լաբորատոր փորձակնություններ են կատարում, ոնց եք էլ որոշում, որ պիտի լաբորատոր փորձակնություն անի, որը ոչ։ Այո, դա հիմնականում որոշվում է այդ փորձակնության արդյունքում, այսինքն կա ալգորիթմ, ինչպես որոշել, թե դեղը ուղարկել լաբորատորիա, և հերթով մերժելով բոլոր կրիտիկական պահերը որոշվում է, և բացի այդ կա նաև սկզբունք, որ առնվազն մեկ անգամ բոլոր տեղերը անցնեն լաբորատոր փորձակնություն տարվա ընթացքում, որպեսզի վստահ լինենք, որ այո, որակը պահպանվում է։ Ընդհանուր առմամբ լաբորատոր փորձակնության վրա շատ շեշտը դնել այսօր ընդունված չի այն առումով, որ այդ մեկ սերիայի դրական եզրակացությունը դեռ բավարար հիմք չի, որ մենք խոսենք ամբողջ սերիայի որակի մասին։ Էդ է պատճառը, որ ասենք, եթե 50 տարի առաջ շատ էին, չէ, հիմնականում դեղը բաց էին թողնում հենց միայն լաբորատոր փորձարկումների դրական արդյունքի հիման վրա, բայց այսօր ամբողջ աշխարհում լուրջ տեղաշարժ է տեղի ունեցել այդ որակի ստուգումից որակի ապահովման համակարգերի ներդրման համար։ Գոյություն ունի որակի ապահովման ստանդարտների մի ամբողջ ընտանիք համակարգ, որը սկսում է դեղի ստեղծումից, վերջանում է իրացումով, և մենք կարող ենք խոսենք որակի մասին, եթե այս ամբողջ դեղի կենսաշղթայի մեջ բոլոր այս ստանդարտները ներդրված են,
Այսինքն դեղը արտադրվել է պատշաճ արտադրական գործունեության կանոններին համապատասխան, հետո բաշխվել է պատշաճ բաշխման կանոններին համապատասխան, հետո դեղը պահպանվել եւ դեղապահեսներում պահպանվել է ըստ այդ պահանջների, հետո իրացվել է ըստ դեղատնային պատշաճ գործունեության պատրանք, միջազգայինորեն ընդունված ստանդարտներ են, որոնք պիտի ներդնել բոլոր օղակներում, որ վստահ լինենք, որ մենք գործ ունենք որակյալ դեղի հետ, որ որակը մշտապես կայուն հաստատուն է այս ամբողջ ցիկլի ընթացքում։ Օրինակ, մենք վերջերս հայտնաբերեցինք կեղծը, որի լաբորատոր փորձակնության արդյունքները դրական են։ Եթե մենք միայն հենվեինք այդ լաբորատոր արդյունքների վրա, տպավորություն կստեղծվեր, որ մենք գործ ունենք որակյալ դեղի հետ, բայց դա ուղղակի որակյալ կեղծված դեղ էր։ Ավելին, դա ուղղակի բուն դեղն էր, որը արտադրվել էր հենց արտադրողի կողմից, ուղղակի պիտանության ժամկետը անցել էր, վերապատետավորվել էր եւ արդեն իրացվում էր ոչ իրական հայտարարված սպիտանության ժամկետով, այսինքն ժամկետն անցած դեղը լաբորատոր փորձակնություն կարող է դրական անցնել։ Այո, որովհետեւ ժամկետ անցած դեղը անմիջապես ժամկետ անցնելու օրը ամբողջ խմբականակը չի փչանում, այսպես ասած, պատկերացնում եք, որոշակի ժամանակ է, չէ՞, դրա համար անհրաժեշտ։ Մենք գործ ունենք քիմիական նյութերի հետ, դա նույն օրը տեղի չի ունենում, ինչ որ նշած է։ Որոշակի հետազոտություններ է կատարվում, չէ՞, պիտանության ժամկետի, եւ պարզվում է, որ ինչ որ ժամանակ հետո նոր սկսվում է քայքայման process-ը, բայց այդ քայքայումը մեկ օրում տեղի չի ունենում։ Բնականաբար, եթե մենք ասենք փորձակնությունը անենք եւս 3 ամիս հետո, արդեն քայքայման process-ը տեղի ունեցած կլիներ եւ դրական չէր լինի լաբորատոր, բայց քանի որ դեռ սկիզբն էր, դեռ նոր էր պիտանության ժամկետը անցել, լաբորատոր արդյունքները դրական էին, ու սահմանային արժեքներում էին, բայց դրական էին։ Հետեւաբար իմ տադրումը միակ նպատակը այն է, որ ասեմ, որ լաբորատոր փորձակնությունը անհրաժեշտ, բայց բավարար չի, որ մենք խոսենք ընդհանրապես դեղի ամբողջ սերիայի որակի մասին։ Այստեղ շատ կարևոր է, որ բոլոր օղակներում մենք ունենանք որակի հսկողության համակարգեր, ներդնենք նախ որակի ապահովման համակարգերը եւ ապահովենք դրա հսկողությունը, որ խոսենք ընդհանուր դեղի որակի մասին առհասարակ, որտեւ կարող է դեղը շատ լավ պայմաններում արտադրվի, բայց սխալ պայմաններում տեղափոխվի, չէ՞, եւ մենք արդեն կունենանք անորակ դեղ։ Ինչ որ մի փուլում մենք կարող են նրան ենթարկենք լաբորատոր փորձակնության, ստանանք դրական արդյունք, անմիջապես մեր գործողությունից հետո նա կարող է սխալ տեղում պահվի եւ արդեն դառնա անորակ։ Հետևաբար բոլոր օղակների հսկողությունը այստեղ շատ կարևոր է։ Իսկ այդ փորձակնությունը չքան է տևում, չքան ժամանակ։ Դրա համար կառավարության որոշումով ժամկետ է սահմանված, վերջինը 7 օր է, մի ժամանակ 10 օր էր, եւս 3 օրով կրճատել են։ Դա իհարկե անխուս որոշակի ծանրաբեռնվածություն է առաջացնում աշխատանքի մեջ, բայց ամենայն դեպս մեծամասամբ հնարավոր է այդ ժամանակահատվածում ավարտել փորձակնության գործընթացը։ Իսկ հնարավոր է դեպքեր, որպես այդ փորձակնությունը չկատարվի, տեղը բերվի ու փորձակնություն չկատարվի միանգամից այդ եզրակացությունը տակ։ Դա ուղղակի անհնար է, ինչ պատճառներով, որ փաստացի մենք մաքսային մարմինների հետ աշխատում ենք մեկ ընդհանուր համակարգում, եւ եթե չլինի մեր եզրակացությունը եւ եթե չլինի հավաստագիրը, ուղղակի մաքսաձերծում տեղի չի ունենա։ Մեկ այլ վտանգ կա, որի մասին, ինչպես գիտեք, ահազանգել է առողջապահության նախարարությունը, որ երբ որ Եվրասիական տնտեսական միությունից դեղը ներկրվում է եւ գնում է անմիջապես ներմուծողի պահես, վտանգ կա, որ ներմուծողը չի հայտարարի այն մասին, որ ինքը արդեն ստացել է դեղը եւ կիրացնի, եւ այդ մասին նախարարությունը ահազանգել է իր սայթում, դուք կարող եք տեսնել մի քանի տվյալներ այն մասին, որ եղել են դեպքեր, որ ներմուծողները դեղերը իրացրել են առանց ունենալով այդ համապատասխանության հավաստագիրը, որը պիտի իրենց տրամադրեր առողջապահության նախարարությունը, որտեւ եթե առաջի դեպքում չի մաքսաձերծվում, այսինքն հնարավոր չի անցկացնել մաքսային սահմանը, եթե չլինի մեր եզրակացությունը, ապա երկրորդ դեպքում ինքը ուղղակի դա վերում է իր պահեստ, եւ եթե ինքը չհայտարարի, ստացվում է, որ ոչ ոք չի կարող նախապես իմանալ, թե ինչ դեղ է նա արդեն տեղափոխել իր պահեստ։
Ներկրման պահը արդեն մաքսազերծման պահն է, այսինքն ինքը պետք է, բայց մենք հիմնականում մեր կողմից տրամադրված արդեն եզրակացության ամսաթիվն ենք տալիս, երբ որ մեզ հարցում է արվում, թե երբ եք դուք թույլատրել, չէ, մենք տալիս ենք մեր փորձագիտական եզրակացության ամսաթիվ, բայց դա դեռ չի նշանակում, որ նա արդեն ներկրվել է Հայաստան, որովհետև կարող է մի քանի օր տևի միջև, մինչև ինքը վերջացնի մաքսազերծումը, սովորաբար նույն օրվա ընթացքում էլ դա տեղի ունենում, բայց չի բացառվում, որ ինչ-ինչ պատճառներով նա կարող է, ասենք, 10 օրվա ընթացքում, չէ, ձևակերպի իր բեռը։ Բայց արդեն մաքսազերծման պահից սկսած, երբ որ արդեն մաքսայինը թույլատրում է, դեղը համարվում է ներկրված Հայաստանի Հանրապետությունում, նա արդեն իրացման իրավունք ունի։ Այսինքն մաքսազերծումից հետո, այո, որովհետև ըստ էության նա արդեն ունի թույլատրություն, մեր եզրակացության հիման վրա նախարարությունն էլ նույն օրվա ընթացքում տրամադրում է հավաստագիրը ներմուծման, այսինքն պաշտոնական փաստաթուղթը ներմուծման հավաստագիրն է, որի հիման վրա կատարվում է մաքսազերծումը, բայց փաստացի պետք է մաքսազերծվի, որ համարենք ներկրված, չէ՞, ինքը արդեն ունի թույլտվություն, բայց ևս 1-2 օրվա ընթացքում մաքսազերծում է, եւ դեղը համարվում է ներկրված։